Մենք ոչ թա հոկտեմբերյան սոցիալիստական հաղապողություն են կարել այլ Սիրոյ եւ Հայր աշխատան հաղապողությունը Վորվենդետաներ չեն լինելու։ Այս մասին արժյում 2024 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկման ժամանակ հայտարարել է Վարչապետ Փաշինյանը, խոսելով արտարադատության համակարգից։ Նրա կարծիքով սակառավար ներբությունն ա, քանի որ Վենդետաների դործելակերպը ցուցաբերելն իրանց հաղապողական պարտավորությունն է ժողովրդի առաջ։ Փաշինյանը նշել է, որ իր համոզմունքը յեղելու մնում է այն, որ ինչն ինստիտուցիոնալ չէ, ար Հայաստանն ու Իրանն աշխատում են Արաքս գետի վրա նոր կամրջի կառուցման նախագծի վրա, այժմ մասնագետները տեխնիկատնտեսական ուսումնասիրություն են իրականացնում կամրջի հետագա նախագծման համար։ Աստարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար Քրիստին Էղալեչյանի՝ պետք է հստակեցվի կամրջի կառուցման տեխնիկական ցուցանիշները, հաշվի առնելով գործող կամրջի պարամետրերն ու դրա թողունակությունը։ Հայաստանի հետ ցահմանը Իրանի համար ամենակարճ ու վորակական առռումով ամենալավն է։ Հիշեցնենք, որ ՀյուսիսՀարավ ավտոմո քսկսվэн Փետերվարից ԱՄՆ-ն երբեք չի ասել, որ չի պատրաստվում շնորհակել Ադրբեջանի հետ համագործակցությունը ԴԱԿՀԿ հակասարմացիալ նահանգների շահերին։ Այս մասին ճապազրույցում հայտարարել է ԱՄՆ-ի քարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը, ըստ նաբանելով ԱՄՆ-ի քարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օկնական Ջեյմս Օբրայենի այդ սաբակու։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Աիխան աջիզադային եւ արտաքին հարաբերությունների եւ ավանդագտական քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Եմա Հասաժոգվի փոխնախագահ Ժոզեփ Բորելի Լեռնային Ղարաբաղի հայերի իրանց տաներལ་եկելու մասին հայտարարությունն անվանել է կեղծ վտանգավոր եւ սադրիչ։ Եմա բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի տանara լքված 150 հազար հայերի մասին հայտարարությունն անընդունելի է եւ խաղաթյուրոք։ Բացի այդ Բորելի նման հայտարարները խաթարում են ԵՄ միջնոր Եվս մեկ անգամ կոչ են կանոնում եսը ներկայացուցչին վերջտակ նման պատասխանատուի եւ սադրիջ հայտարարություններին ասված է հայտարարությունում։ Հայաստանի ներկայացուցիչներն աջակցել են հավաքական անվտանգության պայմանագրի գազագերբության խորհրդարանական վեհաժողովի ընդունած բոլոր որոշումներին։ Ռիանովստին ասել է Պետդումայի падգամավոր Անատոլի Վիբորնին, նշելով, որ իրեն հայտնի չէ հայկական կողմի որևէ նախազերծություն, որը որև քննարկվել է, բայց չի ընդունվել։ Ես կցանկանայի ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ Հայաստանի ներկայացուցիչները միշտ աջակցել են բոլոր այն որոշումներին, որոնք մենք կայացրել ենք։ Ռիանովստիի հետ զրույցում ասել է Վիբորնին։ Եվրամիությանը մտադիր է Հայաստանի զինված ուժերին աջակցություն տրամադրելու վերաբերյալ կոնկրետ առաջարկներ մշակել։ Այդ նպատակով Բրյուսելն առաջիկայում տեխնիկական աջակցություն կուղարի Երևան, հայտարարել է Հայաստանի Եվրամիական Գործակցության ղեկավար Դեսպան Վասիլիս Մարագոսը։ Նա նաև շեշտել է, թե ԵՄ-ն պատրաստվում է օնլայնել Հայաստանում ցորцоկ դիտորդական աջակցությունը։ Այս արվափետրվարից Հայաստան եկած 100 հոգանոց աջակցությունը ըստ Մարագոսի նպաստել է համանային լարվածության թուլացմանը։ Հայկական պատմական հետքը Արցախի բռնազավթված տարածքներում ոչնչացնելու համար Ադրբեջանը 2023 թվականի հոկտեմբերի 5-ից մինչև նոյեմբերի 3-ն ընկած ժամանակահատվածում հատուկ տեխնիկայի գործադրմամբ Շուշիում ոչնչացրել է երկու պատմական գերեզմանոց։ Այս մասին գրել է Արցախի մշակութային ժառանգության միջազգտիարգում իրականացնող Կայքը։ Գերեզմանատաների ավերումն արբանյակային մոնիտորինգի միջոցով ձեռք բերված տվյալների արդյունքում հաստել է Կովկասի ժառանգության միջազգային կենտրոնը։ Ադրբեջանը Յանտիները ծանր տեխնիկայի կիրառմամբ ճանապարեն հարթել Շուշիի պատմական գերեզմանատան միջով, որը հայտնի է որպես Երևանյան դարպասների կողքի գերեզմանոց, նշված է Ահազանգի մեջ։ Մոսկվայում հանդիպել են Մերզկասպիան երկրների արտաքին գործերի նախարարները։ Միջոցառումը նախագահել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Մասնակցել են Ադրբեջանի, Իրանի, Ղազախստանի և Թուրքմեստանի ներկայացուցիչները։ Սերգեյ Լավրովն ու Ջեհյուն Բայրամովն առանձին հանդիպել են Երևանի և Բաքվի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Ռուսաստանի արտաքին գործերի կայքը հաղորդագրություն է տարածել, նշելով, որ տարածաշրջանային խնդիրների վերաբերյալ բանակավի համաձեքտում հաստատվել է Հ 2020-2021 երրակող պայմանավորվածությունների հիման վրա ԱՄՆ Պետքարտուղարի Եվրոպայի եւ եվ Եվրասիայի եվ հարցերի օկնական Ջեյմս Օբրայնը դեկտեմբերի 6-ից 8-ը այցելել է Ադրբեջան։ Պետքարտուղարության մամուլի ծառայությունը տեղեկացրել է, որ Բաքվում Օբրայնը կքննարկի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը։ Օբրայնը Բաքվում կհանդիպի Ադրբեջանցի պաշտոնյաների հետ քննարկելու նաեւ աջակցությունն ադրբեջանի եւ հայաստանի միջև խաղաղությանը։ Հայաստանում Իրանի արտաքաղաք գեփդիա զորդեսպանը հայտնել է, որ Իրանն աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը եւ Ամուր ու երկարաժամկետ խաղաղությանը տարածաշրջանում։ Մեր ընդհանուր սահմանը Հայաստանի հետ ամենակարճն է տարածաշրջանի այ երկրների համեմատ, բայց ողակիտ տեսակետից այն լավագույններից մեկն է։ Այդ սահմանը միշտ եղել է բարեկամության եւ բարեդրացիության սահման։ Երկու երկրները երբեք չեն սպառնացել միմյանց եւ միշտ հնարավորություններն են ստեղծել փոխադարձ զարգացման համար։ Հաղորդակցությունների ապահով շրջապակումը կնպաստի հարաբերությունների զարգացմանը ոչ միայն երկու երկրների, այլ եւ տարածաշրջանի բոլոր երկրների միջև։ Մնացական Սաֆարյանը հայտնել է, որ զարգանում են հարաբերությունները նաև Հնդկաստանի հետ, և դա Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է։ Փոխարդգործ նախարարը հայտնել է, որ գործարկվել է Հայաստանի, Իրանի և Հնդկաստանի միջև երրագործակցության ձևաչափ։ Իրանը Հայաստանի չորրորդ տնտեսական գործընկերն է։ Հաստանի հարավային հիմնական առանցի գողին, ինչպես նաև ռազմամարական հասանելիություն դեպի Ասիա, դержаվուր արել, այս ուղիներն ազդում են Իրանին։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը Սպիտակտանը հանդիպել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերի խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Խննարկվել են անվտանգային և տնտեսության ոլորտի երկկողմ հետագործությունը ներկայացնող հարցեր։ Ուկրաինայն օկնության նոր փաթեթի հդկացման շուրջ գրքերը բորբոքում են։ Ամերիկայ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարը Կիևին աճակցության շուրջ ստեղծած իրավիճակը սարսափելի է вориակել։ Ջո Բայդենի համոզմամբ Ուկրաինային ճաճակցելը բացարձակ գեղարություն է։ Դա հակասում է Միացյալ Նահանգների շահերին։ Նա նշել է, որ Ուկրաինայի զինված ուժերին միջոցներ չհատկաննելու դեպքում Վաշինգտոնը պատասխանատվություն կկրի Ուկրաինայի պարտության համար։ ԵԱԹՄ-ը և Իրանի միջև համապարփակ գործընկերության մասին համաձայնագիրը պատրաստվում։ Փաստաթուղտը նախատեսված է ծորագրալ դեկտեմբերի 25-ին Սանկտպետերբուրգում կանալի Գիաթմա Գագատնաժալովին, ասել է Ռադա նախագահի միջազգային հարցերով օկնական Յուրի Ուշակովը։ Նման փաստաթուղթ պատրաստվում է եւ կարող է նախորոք ասել, որ այն կստորագրվի։ Դա շատ մեծ նշանակություն ունի Իրանի եւ ԵԱԹՄ-ի երկրների միջև հետագտտտեսական եւ ոչ միայն տնտեսական գործերի զարգացման համատեքստում, ասելնա։ ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Մոսկվան պատրաստ է բանակցել Կիևի հետ եւ նախընտրում է պահանջների կատարմանը հասնել քաղաքական եւ դիվանագիտական միջոցներով։ Նախագահհը բազմիցս ասել է, որ մեզ համար այս հակամարտության մեջ գլխավորը մեր նպատակներին հասնելն է եւ իհարկե մենք կնախընտրենք դրան անել առաջին հարթի քաղաքական եւ դիվանագիտական միջոցներով։ Այդ իսկ պատճառով մենք պատրաստ ենք բանակցությունների, ասել է Պեսկովը։ Մերձավոր Արևելքի ճնաժամի եւ դրա հետ կապված եվրոպական հասարակության բևեռացման պատճառով Սուրբ Ծննդյան եւ Ամանորիա տոներին եվրամիությունում ահաբեկչական հարձակումների վտանգը կմեծանա։ Այս մասին հայտնել է Եվրահանձնաժողովի ներքին գործերի հանձնակատարը։ Իսրայելի եւ Համասի միջև պատերազմը եւ այն բևեռացումը, որ այն ստեղծեց մեր հասարակության մեջ, գալիգտոների սեզոնի ընթացքում ահաբեկչական հարձակումների բարձր ռիսկ է ստեղծում եվրամիությունում, նախազգուշացրել է նա։ Յոհանսոնը պարզաբանել է ծца կողահաբեկչական սпарնալիկները կլինեն եվրամիության ներքին գործերի նախարարների խորհրդի քննարկման թեմաներից մեկը։ ԱՄՆ-ն արտահանման ճահանապակումների ցանկում ներառել է երկական գազագերբություն Հայաստանից եւ Բելգիայից։ Այս մասին տեղեկացնում է Ռիանովըստին։ Նշվում է, որ ցանկումը 28 գազագերբություն ՌԴ-ից, 4 ընկերություն Գիպրոսից, 1ական ընկերություններ Բելարուսից, Չինաստանից, Գերմանիայից, Ղազախստանից, Նիդերլանդներից եւ ԱՄԷ-ից։ Արտսնաբերության եւ ամտանգության բյուրոն փոփոխություններ է կատարում Մարտահանման վարչարարության աննակարգերում, ասվում է հաղորդագրության մեջ։ Հակառակ Հայաստանում գործող Հակածխախոտային օրենսդրությունը, որն ի դեպ ուժի մեջ է մտել մոտ 3 տարի առաջ, վերջին տարիների նաճել է ծխախոտի և արտադրությունը եւ ներգրումն ու արտահանումը։ 2022 թվականի նախորդ տարվա համեմատ ծխախոտի արտադրությունն աճել է 16.5%-ով, այս տարվա առաջին կիսամյակում 30.4%-ով։ Ազգային ժողովի падգամավոր Արեք Նազմանուկյանը խորհրդարանի ամբյոնից միացրել է ցայնագրությունը։ Ազգային ժողովի падգամավոր Արեք Նազմանուկյանը խորհրդարանի ամբյոնից հիշեցրել է, որ Նիկոլ Փաշինյանը անդիմադիր падգամավոր եղած տարիներին խոսում էր Արագաչափերը վերացնելու մասին։ Մեր քուսակցության դիրքորոշումն է, որ Արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ինքնավարների Պետգամավորն արդրադարձել է իշխանությունների հերթական որոշմանը, որով նախատեսվում է Երևանի կենտրոնում կարմիր կետագծերով հատվածում ավտոմեքենան կայանելու համար տարեկան վարձը 12000 դրամի փոխարեն դարձնել 160000 դրամ։ Մեկ ժամվա կայանումն էլ 100 դրամի փոխարեն կդառնա 300 դրամ։ Իշխանությունները որոշել են հերթական անգամ մտնել իրենց իսկ կողմից հպարտ وراقված քաղաքացու գրպանը։ Սա ցինիզմ է եւ անբարոյականություն, սա նաեւ խափեություն է։ Ձկնաբուծությամբ զբաղվող տնտեսվարողները բողոքի նամակներ են ուղարկել Ազգային Ժողովի անդիմադիր պատգամավորներին՝ հայտնելով, թե եթե իրենք անցնեն հունվարի 1-ից փակ համակարգի կիրառմանը, ձկնաբուծարաններն էլ կփակվեն։ Ձկնաբուծության զբաղորները հայտնում են, որ նախար庁ի ներկայացուցիչների այն պնդմանը, թե իրենց հետ նախագիծը քննարկել են՝ չի համապատասխանում Իրականությունը Արցախից բռնի տեղահանվածներից շատերին պետությունը պատշաճ ուշադրություն չի դարձնում սոցիալական կրթական պայմանները բարելավելու համար։ Պատգամավոր Արտիվի Գիննասյանը մտահոգություն է հայտնել, որ բարեկները ቱգանում են նայվային արցախցիներին, որոնք եկել են Հայաստան և չեն կարողանում ապահովագրել իրենց ավտոմեքենաները։ Արցախցիները յուրաքանչյուր ոլորտում հայտնվում են բյուրոկրատական քաշքշուկի մեջ։ Ժաննա Անդրեասյանը հանդիպել է 2-րդ, 5-րդ եւ 7-րդ դասարանների երիարշավորված դասագրկերի հեղինակային խմբերի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են հանրակրթության պետական նոր չափորոշի դերդման պայմանավորված նոր դասագրկերի բովանդակության նarrնջվող մի շարք հարցեր։ ԿԳՄՍ նախարարը կարևորել է նոր դասագրկերի վերաբերյալ դրոցների, ուսուցիչների, ծովորողների եւ մասնագիտական շրջանակներիից տացված արձագանքների հավաքագրումը, հ스կանալու թե որոնք են դասագրկերի աջողባծ կողմերը, մեթոդաբանական կառուցվածք յuti arrumov ըստ նախարարի հենց այդ արձագանքների հիման վրա պետք է որոշել դասագրքերի բարելավման եւ նկատված թերությունների շտկման աշխատանքի ընթացակարգը ինչպես նաեւ հասկանալ թե ինչպիսի լրամշակումների անհրաժեշտություն կա Հայաստանում 7-ից 9 տարեկան երեխաների 27.7%-ն ունեն ավելցուկային քաշ, իսկ 12.6%-ը ճարպակալում։ Այս մասին հայտնել է Հայաստանի հանրապետության առողջապահության նախարարությունը։ Հետազոտությունները վկայում են, որ քաղցրամբելիկների չարաշահումը ուղիղ կապ ունի երեխաների ավելցուկային քաշի եւ ճարպակալման հետ։ Այս երեխաները առողջական լուրջ խնդիրների առաջացման ավելի մեծ ռիսկ են ունենում, այդ թվում երկրորդ տիպի շաքարային դիաբետի, արյան բարձր ճնշման, астմայի եւ շնչարական այլ խնդիրների, քնի խանգարումների եւ արդի հիվանդությունների զարգացման առումով ապացուցված է որ քաղցրամպելիքների ընդունման նվազեցումը բարելավում է երեխաների առողջությունը